Բարև ձեզ։ Բարի երեկո։ Եթերում ուրբաթ օրով հաղորդաշարն է։ Եվ կրկին մենք ձեզ հետ ենք։ Այսօր խոսելու ենք Թե ինչ զգացողություններ է ունենում գյուղում ապրող երիտասարդը, երբ որոշում է դառնալ ուսանող։ Եվ հարցը սուղում եմ քեզ Հրաչ։ Ինչ զգացողություններ ես ունեցել դու, երբ ապրելով Այգեձորում հասկացել ես, որ դառնալու ես ուսանող։ ոգևորված էի, որովհետև մասնագիտություն էի ձեռք բերելու, բայց միաժամանակ վախ կար, որովհետև նոր միջավայր էի մտնում ու պիտի ինքնադրսևորվեի։ Արի խոսենք ոգևորվածությունից, թե ինչն էր քեզ ավելի շատ ոգևորում, բացի մասնագիտությունից իհարկե, որպես գյուղաբնակ պատանի երիտասարդ։ Ոգևորություններից մեկը այն էր, երբ աշխարհագրորեն տեղափոխում ես ուրիշ տեղ ու ավելի մարդաշատ վայրում ես լինում, շփումդ ավելի մեծանում է։ Ինչու դա, որովհետև կյանքում առաջի անգամ էր լինելու։ Բնական եւ անկեղծ ոգևորվածություն է։ Արի խոսենք, թե ինչն էր քեզ մոտ լարվածություն առաջացնում։ Գիտես Լուսինե, գյուղում բոլորը իրար ճանաչում են եւ հեշտ է ինքնադրսևորվել եւ արտահայտվել։ Իսկ նոր մարդիկ, նոր միջավայր, տարբեր բնակավայրերի ժամանած Արդեն հասկանալի է քո խառնաշփոթը։ Գյուղական խաղաղությունից կտրուկ անցում քաղաքային եռուզեռ։ Ճիշտ կռահեցիր, հենց այդպես։ Իսկ առաջին օրերին, երբ արդեն ուսանող էիր, ինչ զգացողություններ ունեիր։ Հենց առաջին օրը սկսեցի ուսումնասիրել միջավայրս, որ հասկանամ ում հետ շփվեմ, ինչպես շփվեմ եւ կատարում էի առաջին ինքնադրսևորման քայլերը։ Իսկ կարող ես նշել, թե ովքեր առաջինը նպաստեցին քո ինքնադրսևորմանը։ Այս գործում բոլորիս մոտ նույնն է, առաջին օգնության են հասնում դասախոսները։ Դե ես կարծում եմ, որ դասախոսները մշտապես են օգնության հասնում ողջ ուսանողական կյանքում։ Դե իհարկե, առաջին հանդիպման ժամանակ նրանք առաջարկում են ներկայանալ եւ մենք հերթով պատմում ենք մեր նախասիրությունների մասին։ Արդեն պարզ է, տարբեր բնակավայրերից ժամանած, ինչու՞ չէ նաեւ տարբեր սոցիալական կարգավիճակներ ունեցող երիտասարդների մի խումբ նույն հարկի տակ։ Այո, հենց այստեղ լսելով բոլորին հասկանում ես, որ իրենց հետ պետք է ճանապարհ անցնես։ Իդեպ, անկախ նրանից, թե ում նախասիրություններն են քեզ համապատասխանում։ Այնուամենայնիվ դու գիտակցում ես, որ բոլորը եկել են մի նպատակով գիտելիք ստանալու։ Եվ այստեղ սկսվում է ուսանողական կյանքը իր բազում գույներով։ Եվ մենք լինելով Բերդի բազմագործառութային պետական քոլեջի ուսանողներ ուզում ենք փաստել, որ ուսանողությունը կյանքի ամենակարևոր արժեքներից մեկն է։ Եվ այստեղ վերադառնալով մեր կարգախոսին ասում ենք. գյուղում ապրելը դժվար է, բայց լավ արժեքները ձեռք են բերվում դժվարությամբ։ Մինչ նոր հանդիպում։